Բարև ձեզ, եթերում լրազումն է, այսօր իմ գործընկերներ Դերենիկ Մալխասյանի եւ Արմենակ Չատինյանի հետ զրուցելու ենք նորանշանակ կառավարության կազմի մասին եւ Վճռաբեկ դատարանի հակ ակտիվիստների գործի վերաբերյալ կայացրած որոշման մասին։ Տղաներ, Արմենակ 3 հանրապետական կուսակցություն իր գործադիր մարմնի եւ խորհրդի նիստում որոշեց կառավարության կազմում փոփոխություններ իրականացնել, նշանակել նոր կազմը։ Հիմնականում նախարարները պահպանվեցին բացառությամբ 3 նախարարությունից եւ երևի կառավարության աշխատակազմի ղեկավարից, որին տրվեց նաեւ նախարարի լիազորություններ, նշանակվեց Վաչե Գաբրիելյանը։ Նախ ընդհանուր կառավարության փոփոխության, կառավարության քաղաքականության եւ Վաչե Գաբրիելյանի լիազորությունների մասին։ Այս կերպ ընդլայնվեց, նեղացվեց, ինչ արվեց, ինչ իմաստ ուներ տալ աշխատակազմի նախարարի ֆունկցիա։ Նախում սկսենք դեպի, որ այո, 3 վարչապետը հանրապետական այդ մեծ միջոցառման ժամանակ ներկայացրեց կառավարության այդ անդամներին, առաջարկեց եւ այսօր նախագահը նաեւ ստորագրեց, վարչապետը արդեն հասցրել է նորանշանակ նախարարներին այդ փոփոխված նախարարին ներկայացնել նախարարության աշխատակազմերին։ Ինչ վերաբերում է Տիգրան Վաչե Գաբրիելյանի դիազերտին, ես դեռևս կդժվարանամ որևիցե բաներ ասել, որովհետեւ այնտեղ պետք է այնտեղ նախատեսված է, որ օրենսդրորեն պետք է փոփոխություն կատարվի եւ կառավարության աշխատակազմին տրվի նախարարության կարգավիճակ։ Հիշեցնեմ, որ մինչեւ 2008 թվականը Տիգրան Սարգսյանը նշանակվել է վարչապետ, կառավարությունում աշխատակազմի ղեկավարը նաեւ համարվում էր նախարար, իսկ ինքնուրույն էր նախարարի կարգավիճակ։ Տիգրան Սարգսյանի կառավարությունը, երբ որ ձևավորվեց, առաջին Տիգրան Սարգսյանի կառավարությունը, այդ ժամանակ աշխատակազմի ղեկավարի լիազորությունները մի փոքր սեղմվեցին եւ իրենից վերցվեց նախարարի կարգավիճակը։ Դա կարծում եմ պարզապես ըստ իս, դա պարզապես նախկինի պես պետք է լինի ընդհանրապես նախարար, աշխատակազմի ղեկավար, նախարար, նախարարի դայնավ ենթադրում աշխատավարձերի փոփոխություն ընդհանրապես այդ բանով, թե ինչ է համակարգելու Վաչե Գաբրիելյանը աշխատանքները, ու ժամանակի ընթացքում ենք կտեսնեն։ Իսկ այն նախարարների վերաբերյալ նոր ֆինանսների նախարար ունենք, դրա վերաբերյալ ինչ կարող եք ասել, եւ ընդհանրապես որ վերահաստատվեց, կարծես թե նույն նախարարների կազմը նորից վերահաստատվեց, որովե լուրջ փոփոխություն տեղի չունեցավ, թե ունեցավ։ Այն որ տեղը պետք է, այն որ համենայն դեպքում ես լուրջ ակնկալիքներ չունեի, որ պետք է փոփոխվի կառավարության կազմը, քանի որ ինչպես նախագաներ ասում, ինչու պետք է փոխվի վարչապետը կամ կառավարությունը, որը ապահովել է 7% տնտեսական աճ, ու եթե վարչապետը նշանակվում է Տիգրան Սարգսյանը, ապա գոնե տնտեսական բլոկում մնում են իր մոտիկները, այսպես ասած վարչապետի թիմը, Դավիթ Սարգսյանը, որ կառավարության աշխատակազմի ղեկավար էր, ինքը Տիգրան Սարգսյանի թիմից էր, ինչպես եւ Վաչե Գաբրիելյանը։ Պարզապես կարելի ասել այդտեղ փոխատեղում եղավ, որովհետեւ խոսակցություններ կար եւ ասվում էր, որ Վաչե Գաբրիելյանը չի կարողանում համակերպվել, հարմարվել ֆինանսների նախարարի պաշտոնին, ու այդտեղ իրեն, քանի որ ինքը կենտրոնական բանկի նախագահի տեղակալ էր, իսկ այդ հաստիկը հիմա զբաղեցված է, իրեն նորից չեն կարող հետ ուղարկեն կենտրոնական բանկ, ինչպես եղավ Ներսես Երիցյանի դեպքում, որին էկոնոմիկայի նախարարությունից նորից տեղափոխեցին կենտրոնական բանկ, ապա անհրաժեշտություններ առաջացել ըստ իս, էլ Վաչե Գաբրիելյանի համար Գաբրիելյանին ապահովել աշխատանքով եւ պարզապես ապահովեցին։ Հա, իսկ ինչ վերաբերում է Դավիթ Սարգսյանին, ապա նու աշխատինասների նախարությունը ըստ իս աշխատել է նույն ոճով, ինչպես եւ աշխատել է, որովհետեւ իրան եւ թե Տիգրան դա դեմ Տիգրան Վաչե Գաբրիելյանը եւ Դավիթ Սարգսյանը իրենք բոլորը կենտրոնական բանկից են եկել, իրենք ֆինանսիստներ են եւ ֆինանսիստի այդ հոգեբանությամբ մտածելակերպով ֆինանսների նախարարությունը շարունակելու աշխատանք։ Իրականացնում ֆինանսավորական քաղաքականություն Հայաստանում։ Դերենիկ, երեք մենք եթերում խոսելով կանխատեսելով հնարավոր փոփոխությունները, հղում տալով մամուլին մի քանի վերլուծություններ կատարեցինք, որը այսօր կարծես թե այլևս անիմաստ ու ակտուալ չէ, հա։ Այս արդեն մի ուղղակի հարցս թիմերի միջև եղած մրցակցության մասին խոսեցինք եւ վարչապետ Տիգրան Սարգսյանին Անգլիայի թագուհու կարգավիճակում հայտնվելու, այ հիմա որքանով է դա հավանական եւ արդյոք կա թիմերի մրցակցություն, երեք որ խոսում ենք այսօր կարծես թե նկատելի թիմային մրցակցության մասին փոփոխություն չէ։ Դեսեք, ամեն դեպքում թիմային մրցակցություն կա, պատահ մամուլու մարտահոսքերը հատուկ այդպիսի դրատվամիջոցներ են պահում իշխանությունները, որպեսզի թիմային պայքարի շրջանում արտահոսքեր կազմակերպեն, եւ երեք երբ մենք խոսում ենք, երբ տարբերակ ենք առաջ քաշում, մեկը Գագիկ Խաչատրյանի
ասպես լիազորությունների ընդլայնում, մյուսը Դավիթ Սարգսյանի նշանակում ֆինանսների նախարար, եղավ երկրորդ տարբերակը, մամուլին ես դեր կանդրադառնամ, սակայն կառավարության մասով ասեմ, պաստորեն Տիգրան Սարգսյանը պահպանեց իր լիազորությունները, չվերածվեց անգլիական թագու և կառավարության քաղաքականության մեջ գլոբալ առումով որևէ փոփոխություն չի նախատեսվում. Այն կառավարությունը, որը մաթեմատիկին չտվեց տնտեսական ճգնաժամը այսպես հաղթահարելու կամ կասեցնելու համար, ով պատասխանատու է աղքատության, ցուցանիշի բարձրացման, արդագաղթի, գործազրկության և մի շարք այլ տնտեսական այսպես գործանում, այդպես ասենք, անհաջողությունների համար, նա շարունակում է կառավարել և կարծում եմ, որ մենք պետք է զգաստանանք, որովհետև չգիտենք, թե ինչպիսի անհաջողություններ է մեզ սպասում այս կառավարությունից. Հիմա մամուլի հետ կապված, և ես երեկ նշել էի, որ դա այդ տեղեկությունը, որ Գագիկ Խաչատրյանը պետք է նշանակվի ֆինանսների նախարար, միավորելով հարկային ծառայությունը, 168 ժամն էր այդ մասին տեղեկացրել, հավաստի աղբյուրներից ելնելով, տեսանք, որ աղբյուրները այդ կանել հավաստի չէր։ Այսօր տեղի ունեցավ էլի կրկին հետաքրքիր դեպք, ուղղակի կարելի է ծիծաղել, երբ այդ նույն լրատվամիջոցը հրապարակեց, որ Աշխարհային ժողովի պատգամավոր Վարդան Ասկոնյանը գտնվում է, ասենք, Միացյալ Նահանգներում։ Ես նույն այսօր Վարդան Ասկոնյանին տեսա գրասենյակում վերելակի մեջ և փաստորեն ստացվեց, որ հավաստի աղբյուրները այդ լրատվամիջոցների շատ օպերատիվ աշխատում են, բայց սակայն շատ անվստահելի։ Նրանք կարող կանխատեսում են ապագան, ասեմ Դերենիկ, որ այսօր մենակ դուք չեք տեսել պարոն Օսկանյանին, ով պարոն Օսկանյանի հետ Ազատություն ռադիոկայանի հարցազրույցը արել և հրապարակել այդ հարցազրույցը։ Չգիտեմ, ինձ թվում է պատվերի շրջանակներում են աշխատում, որովհետև երբ այդ տեղեկությունը դրվեց, վարկյանների ընթացքում նմանատիպ մի քանի լրատվամիջոցներ վերցրեցին, սկսեցին տարածել, հերքում է եկավ, սակայն նրանք չտապեցին հերքում տպագրել, դրանից ելնելով կարելի ասել, որ այդ լրատվամիջոցները աշխատում են հատուկ պատվերի շրջանակներում, այլապես յուրաքանչյուր նորմալ իրեն հարգող լրատվամիջոց, ինչ-որ հավաստի աղբյուրից, ինչ-որ բան իմանալուց առաջ, հետո պետք է զանգի, կարծում եմ ես դժվարություն չէ, չէ զանգարել, ճշտել գնացել, չի գնացել, կամ միտք ունի գնալու և երկու կողմանի ինֆորմացիայով տպագրել նյութը, դա չեն արել, դա նշանակում է, որ իրենք որպես լրատվամիջոցի ֆունկցիաներ իրականացնելու համար չեն աշխատում, այլ աշխատում են այլ նպատակներով։ Արմենակ, տպավորություն ես չլինելով տնտեսագետ, չլուսաբանելով տնտեսական նյութը, տպավորություն եմ ստանում լինելով Ազգային ժողովում, որ պետեկամուտների կոմիտեի և կառավարության մեջ ներքին հակասություններ կա, հատկապես հարկային փաթեթներ վերելով, բարեփոխումներ կամ փոփոխություններ իրականացնելով, որքանով է դա իրական և արդյոք եթե կա նման հակասություն կամ տարաձայնություն հնարավոր է, որ շարունակվի։ Դա կարելի հարցը երկու մասի բաժանենք, մի կոմից կառավարությունը փորձում է հարկստվերային տնտեսությունը կրճատել և դա ոչ թե կառավարության ցանկությունն այլ միջազգային կառույցներն են ստիպում կառավարությանը գնալ բարեփոխումների, կառավարությունը դրանք փորձում է օրենսդրական դաշտի միջոցով լուծել, բայց մյուս կոմից մենք բոլորս գիտենք, որ ովքեր են մեր մոտ ստվերում և դրանք փոխկապակցված են իշխանությունների հետ և այդտեղ բախում է առաջանում հարկայինի հետ, որովհետև հարկայինը նույնպես որոշակիորեն ճակերտ, ասենք, հովանավորում է, թե ինչ-որ ստվերում գտնվող տնտեսվարողներին նաև ինք իր աշխատակիցներն է հովանավորում և օրենսդրոնային, երբ որ կառավարությունը փորձում է հարկայինի առջև նոր խնդիրներ դնի հարկահավաքման, ավելացման, ստվերի կրճատման հետ, այդտեղ պաշտպանողական ֆունկցիա է սկսում աշխատել հարկայինի ներսում, որովհետև ի վերջո իրենք սկսում են իրենք իրենց դեմ պայքարել և իրենք իրենց եկամուտները սեղմել։ Այդ իսկ պատճառով կա այդ որոշակի հակասություն և ոչ թե մրցակցել, այլ հակասություններ և խնդիրներ կան։ Դե ինչ կլինի հետագայում դեռ պարզ չի, կփոխվի հարկային պետակպետ եկամուտների կոմիտեի մարզասրահի ղեկավարությունը, թե չէ դեռ հայտնի չէ, բայց կարծում եմ ստվերի կրճատումը էական արդյունքներ չի տալու, որովհետև նախ կառավարությունը կներկայացնի ծրագիրը, մենք կտեսնենք, թե ինչ փոփոխություններ են նախատեսվում, հատկապես հարկեր հենա ցուցանիշի բարելավման հետ կապված, ինչ կլինի ժամանակը ցույց կտա, բայց ներկայիս չէ, նախորդ կառավարության
amenin depus gortunel ce anse la grum, ai ce veri de împaicari arțuncner vizual e ce ai tesnă. Șat la catesnă ca arce vom inci călini, e derenic. Խոսենք վճռաբեկի կայացրած վճռի մասին, վճռաբեկը հետերուղարկելիք նիշ դատարան է ուղարկել հայակ ակտիվիստների գործը և նոր քննություն է ակնկալվում։ Հա, եթե հաշվի առնենք այն, որ վերաքննիչը վճռաբեկը շատ հազվադեպ է վարույթ ընդունում, բողոքներ առավել հազվադեպ դրանց տալիս է adekvat, հա, ուղարկում է հետ առաջին հատյան կամ վճռաբեկ վերաքննիչ դատարան։ Սա քաղաքական կամքով է բացատրվում, միջազգային ատյանների ճնշումով, ինչով է սա պայմանավորված։ Տեսեք, Կարպին, նախ ընդունենք, որ քաղաքական այսպես խնդիրներով երբ ինչ-որ մարդու են դատում, դա ամենավերևից եկած հրահանգի շրջանակներում է, Բաղրամյան 26-ից է դատարանները կարգավորվում, ում ինչպիսի վճիր, ում քանի տարի, ում նստեցնել, ում չնստեցնել, եթե խնդիրը քաղաքականության հետ է կապված։ Այս պարակայում հակ ակտիվիստների հետ կապված միջադեպը դա քաղաքական է, հետևաբար նրանք այս դատական քաշքշուկի մեջ հայտնվել են բարձրագույն իշխանության պատվերով և հրահանգով։ Հիմա Սերժ Սարգսյանի ոճը, ի տարբերություն իր նախորդի, որի ժամանակ հստակ էր, կամ նստեցնում էին, կամ չէին նստեցնում, կամ, չգիտեմ, արտաքսում էին, կամ չէին արտաքսում, սև ու սպիտակ էր։ Սերժ Սարգսյանի ոճը մի քիչ տարբերվում է, նա իր գործունեության մեջ այսպիսի մի սկզբունք ունի, չունենալ ոչ մի սկզբունք, այսինքն ինքը եթե ինչ-որ մեկից դժգոհ է և փորձում է պատժել, նա ստեղծում է մի իրավիճակ, երբ տվյալ օբյեկտը միշտ այսպես ինչ-որ կախվածության մեջ է, գաղջ մթնոլորտում է հայտնվում, չգիտի իրեն նստեցնելու են, չեն նստեցնելու, հակի ակտիվիստների պարակայում հենց դա է, այսինքն այդ մարդկանց դատում են, մեկին նստացրել են, մյուսները դուրսն են, սակայն նրանց գլխին դոմոկլյան սրի նման կախված է առաջի հայտյանի վճիրը, որով նրանց դատապարտում են միջև 6-ից 3 տարվա ազատազրկման, սակայն իրենք դրսում են ու ստեղծվել է մի իրավիճակ, երբ Սերժ Սարգսյանի հրանգավ կարող է յուրաքանչյուր պահի յուրաքանչյուրին ասել դատարանը որոշում կայացնի, որ պետք է նստեն։ Սա հատուկ տեխնոլոգիա է, եթե նայեք ուշադիր, ասենք պատվերի շրջանակներում հարուցված քրեական գործերի մեջ, նույն Սիվիլնետի հետ կապված, Սիվիլիտասի հետ կապված, կրկին նույն վիճակն է, ասենք հարուցված է քրեական գործը, այսպես մեծ աղմուկ, չգիտեմ, պատգամավորական այսպես անձեռը մխելությունից զրկել և այլն և այլն, սակայն գործը կարծես թե արկախված է, ոչ թե արկախված է, այլ ժամանակ առ ժամանակ ինչ-որ այսպես բաներ են գցում, փաստաթուղթ արգրավել, չգիտեմ, այլ մանրամասներ գործի հետ կապված, այսինքն հասկացնում եմ, որ դուք մեզանից կախվածության մեջ եք, հետևաբար պետք է գտնվեք այնպիսի մի շրջանակներում, որպիսի մենք ասենք ձեր նկատմամբ բայրացակամ լինենք և քրեական գործը չակտիվացնենք։ Հիմա հակի ակտիվիստների պարակայում կարծում եմ նույն իրավիճակն է, նրանք ձգձգելու են միջև վերջ, որպիսի հնարավոր լինի վերահսկել հակի գործունեությունը։ Այո, հնարավոր լինի վերահսկել ակտիվիստներին, բայց կարծում եմ դա արդեն գործում մեթոդ չէ և չի աշխատելու, բոլորը հասկացել են, թե ինչպիսի սկզբունքներով են առաջնորդվում։ Շատ լավ, շնորհակալություն մեկնաբանությունների համար, շնորհակալություն նաև ձեզ, շարունակեք հետևել Սիվիլնետին։